Canı Yeterum Morning Can Arpi Mesrop Yevarmen Haver Haver Kutuner Norutuner Hartsazırusner Yevi Harke Canaçbat Yurek Morning Can Radyo Canı Yeterum FM Harur Yotuhin HD Yerim
Ողջույն մեր շատ սիրելի հայր ջան, ողջույն Morning Jan-ի մեծ լսարան, ողջույն մեր շատ սիրելի ռադիոլսողներին FM 107.2 հաճախականությամբ։ Մեկնարկել է դրված է այո Morning Jan-ի բարի լույս ու բարի առավոտ սիրելի հետևորդներ ու սիրելի ու ընկերներ, այն որ ասում են 7 օր 7 գիշեր պետք է ուրախություն անել, դա քեֆանել մեզ մոտ է երեկվանից այսպես մեկամյակ ենք նշում, այնպես որ այսօր եւս մեզ մոտ շատ տոնական դրամատրություն պետք է ամեն առավոտը սկսել այսպես, այն էլ լայվ կատարումներով, այո, այսօր ձայնով, որպեսզի հիանալի անցնի ամբողջ օրվա շարունակությունը։ Այսօր օրը չորեքշաբթի է եւ չորեքշաբթի օրը, ինչպես արդեն մենք ֆիքսել ենք մեր նախորդ եթերներից, մեզ մոտ ամեն ինչ լայվ է, դրամատրությունը էլ ավելի սովորականից էլ ավելի բարձր է, քանի որ մեր տաղավարում են շատ տաղանդավոր երգիչ երաժիշտներ, այնպես որ մեծ սիրով մենք հիմա ողջունում ենք երգիչ Դավիթ Թուջարյանին, ով այսօր իր գեղեցիկ երգերով, ուղղակի գեղեցիկ կատարումներով, հրաշալի ձայնով արտասնելու է, բարեցնելու է, ինչպես նաև հիշողությունների գիրկն է գցելու, ինչու՞ ոչ, նաև մեր ռադիոլսողներին։ Նրա հետ են նաև սեղնաշարային գործիքներ Լևոն Թուջարյանը, ողջունում ենք Լևոնին։ Ողջույն։ Այո, դե Փարազատ եղբայրը։ Այո։ Սեղնաշարային գործիքներ Կորյուն Հայրապետյանն է այստեղ նաև։ Կլարնետ Ռաֆայել Սահակյան, ողջույն Ռաֆայել ջան։ Դհոլ Ջոնի Հովանեսյան, Ջոնի ջան, ողջույն նաև քեզ եւ հարվածային գործիքներ Սամվել Խաչատրյան, ողջույն տաղանդավոր տղաներին, ովքեր առավոտը դարձնելու են շատ դրական։ Ինչպե՞ս եք Դավիթ։ Շատ լավ, դուք։ Հիանալի։ Շատ հաճելի է ձեզ նորից տեսնել, որովհետեւ շատ լավ մտնոլորտ է ստեղ տիրում եւ կարոտել ենք ձեզ համել։ Այո, դե այսօր ստացվել է այնպես, որ մենք ժամի 30 րոպե փորձել ենք այդ կարոտը միասին այսպես առնենք, հաղթահարենք, ամենակարևորը, եւ իհարկե այն կատարումները, որոնք որ հնչելու են, մենք մեծ սիրով եւ իհարկե մեր ռադիոլսողները մեծ սիրով սպասում են, այնպես որ խնդրեմ։ Այնպես որ երբ նվագախումբն է լինում տաղավարում, մենք ունենք ոսկե կանոն, չենք շատ ախոսում մոս։ Այո, քիչ ենք խոսելու։ Այո, ինչ ենք լսելու հիմա։ Ձեզ համար պետք է երգենք Զով գիշերը դուրս եկ, Լուսնյակը նոր է լե։ Սիրով վայելում ենք, լսում ենք եւ իհարկե փորձում արդեն արթնանալ։ Ceyran
Եմ որմատա որ կեզ հիտեց, աշխարգից վրա մի պերի դրեց, Եմ որմատա որ կեզ հիտեց, աշխարգից վրա մի պերի դրեց, Հուսանաշոտին այեր կիս հարգեց, ոչ մի ծայքը որ մոնքը չունի, ոչ իմ արգեզ պես գյոզալ չի տանի, ոչ մի ծայքը որ մոնքը չունի, ոչ իմ արգեզ պես գյոզալ չի տանի,
հակաս կապաս, օրը շորոր ուր կերթա, ալերեսի սիրուն խալը, դես տողին հանգիշիտա, ես կոզալը հակաս կապաս, օրը շորոր ուր կերթա, ալերեսի սիրուն խալը, դես տողին հանգիշիտա, դուրուրա սիրուն գոզա, օրը շորորիտ մերնե, ալու ալան վարդիս պարմիտ, կոգոն պատկերիտ մերնե, Մորդ ասա սիրուն աղջիկ, ես նման է էլի բերի
Bravo, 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 ner. Այո, կարող ենք ասկացում եի, արդյոք սա ավարտն է, թե հաջորդ երկրը մի անգամից Դավիթը սկսելու, որովհետև Դավիթ ինչպես կարողացաք 26 րոպե անդադար երգել։ Ժամանակ է սպայել դու արդեն, հա՞։ 26 րոպե անցավ արդեն։ Այո։ Չէ, իրականում բրավո, բրավո, այն Աստված այդքան շնորհք տվելա, կարողանում ենք մի քիչ մեր հանրությանը ուրախացնենք։ Ուրախացնել եւ դժվարը սկզբի 20 տարին է ռաֆոն ասում է։ 20 տարին։ Այդ փորձն է էլի 20 տարի։ Շատ լավ։ Ռաֆայելի փորձը ինչքան է, որ ասում է դժվարը 20 տարի։ 12 տարվանից հետո մինչև 20 տարին։ Տարի։ Հիմա չերկենք Դավիթ ջան, մի քիչ գոնե։ Այո, որովհետև ինչքան երկար էր երկը, ինչքան երկար էր այս հրաշք կատարումները, այնքան ավելի շատ էին մեր մեկնաբանությունները, այնպես որ թույլ տվեք նաև ընթերցել այն մեկնաբանությունները, որոնք որ գրում են մեր ռադիո լսողները, իհարկե ձեր հասցեին։ Սոնա Չերկեզյանը շնորհակալություն է հայտնում գեղեցիկ կատարումների համար, բրավոներ ուղարկում է ձեզ, Կարեն Ղազարյանը, ջան, Դավիթ ջան, հրաշալի կատարումներ, շնորհակալություն են հայտնում ձեզ։ Հադարս ջաները ձեզ։ Ինչպես նաև Ռաֆայել Սահակյանին առանձին ողջունում է Կիկին եւ Հասմիկը, բրավոյի խոսքերը շարունակվում են նաև տղաներին։ Իդեպ Ռաֆայել ջան, Կիկին մեր մշտական ռադիոլսողներից է, այնպես որ շատ շատ, այո, շատ մշտական։ Դե ինչ, այո, բրավոները շատ են, ծափարություններ, այսպես սմայլիկների տեսքով, այս մեր ռադիոլսողները ուղում են ձեզ, հրաշալի էր ամեն ինչ, հրաշալի էր Դավիթ ջան, շնորհակալություն այսպես էներգետիկ կատարումների համար։ Շնորհակալ ենք մեր ռադիոլսողներին։ Եվ իհարկե մեր, ահա, խնդրեմ։ Ինչպես նաև Kiso Kiss Edge-ից գրում են Բարի Լույս Morning ջան, ես ինչ լավ առավոտ է այսօր, այսօրվա հիմնական մեկնաբանությունները հենց այսպեսին են, որ շատ տոնական ու լավ դրամատրությամբ ենք սկսել, այո, ամեն ինչ։ Ես հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ լինելու է ժամ 30 րոպե լայվ կատարումներ, տաղավարում է երգիչ Դավիթ Թուջարյան եւ տաղանդավոր տղաները, ովքեր իրենց երաժշտությամբ կարողանում են մեր առավոտը դարձնել ել ավելի երաժշտական ու բարձր դրամատրությամբ, այնպես որ բարի լույս բոլորին։ Այո, ողջունում ենք բոլորին, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր որ միացել են FM 107.2 հաճախականությանը, եւ Դավիթ ջան, մեր վերջին հանդիպումից այդքան էլ շատ երկար ժամանակ չի անցել, մենք բավականին զրուցեցինք, չէ՞, այն ինչ որ կատարվում էր քո ստեղծագործական կյանքում, եւ ըստ պարագայում երկու եղբայր մի ընտանիքում երաժիշտներ, այո, ինչպես ստացված այդ ամենը, հա, մեծ ավակ եղբայրս է, ավակ եղբայրս է, այս դեպքում երևի թե Լևոնի հետ էլ շարունակենք զրուցել, այս դեպքում տեսնենք, թե ողջույն, ողջույն Լևոն ջան, շատ ուրախ եմ, որ ձեր տաղավարում եմ այսօր, ես Դավիթից 3 տարի մեծ եմ, մեծ եղբայրն եմ, այս երաժշտական գեներ եկել է մեր մայրիկից, հայն Աստվածածրյանից, Լուսա Հոգի, որ մեծ ամասնությունը Դավիթի երգերն է մեր մայրիկն ա գրել։ Մենք փոքրուց, այսինքն մեծացել ենք այդ երաժշտական մթնոլորտում, միշտ ինչ որ մարդ էր մեր տանը գալիս, մենք համերգ էինք կազմակերպում։ Ես Դավիթը նվագում էինք, երգում էինք, հա, այն ժամանակ ամաչամաները վերում էինք, որ հարվածային գործիքներ պարում էինք, երգում էինք, եւ այսպես մինչ այսօր իմ սիրելի եղբոր հետ, մեր սիրելի ընկերների հետ, այսօր շատ ուրախ ենք, որ ձեր տաղավարում ուրախացնում ենք մեր հայ ժողովրդին։ Այո, մենք էլ ենք շատ ուրախ, բայց ինչպես ստացվեց, որ ստեղնաշարային գործիքներ, հա։ Ճիշտ ասած, գիտեք ոնց եղավ, ես մայրիկս ինձ զորով տանում էր երաժշտական դպրոց, 2 տարի եմ հաճախ եղել երաժշտական դպրոց, չէի սիրում այդ նոտաները, բաները, ճիշտ ասած, միջև հիմա չեմ սիրում, կներ են բոլոր նրանք մասնագետները, բայց ես չեմ սիրել եւ չէի գնում, հա, արժեր սիրել, հիմա փոշմանել եմ, որ չեմ գնաց իհարկե, ու տենց չէի նվագում, չէի սիրում, վեր վերջ, հետո եկա մի տարիք, որ ես զգացի, որ սիրում եմ ես երաժշտությունը, սիրում եմ, ես ուզում եմ սովորել, եւ ինքնուս սկսել եմ միջև այսօր այդպես, այո, երկչի կարիերան բացառեցիք ձեր կյանքից, այո, ձայն չունեմ, ցավոք սրտի շատ եմ սիրում երգել, բայց չի ստացվում, այդ կողմից չկա, բայց ամեն դեպքում հետաքրքիր է համագործակցությունը երկու եղբայրների, ինչպես է լինում, վստահ եմ մեկը մյուսին շատ խորհուրդներ եք տալիս, կամ գուցե քննադատում եք, եւ դա առողջ քննադատություն է լինում այդ ամեն ինչը, եւ ով է վերջում վերջնական որոշում կայացնողը, այո, որ Դավիթի երգերը, չէ, լսում եք երևի թե առաջինը, քննարկումներ դեմ իշ լինում են, դա շատ կարևոր է, հնովել իրար շատ կարևոր է, որտեղ դրա արդյունքը ստացվում է լավ բան, իհարկե, այո, այդպես ես նվագում եմ ինչ-որ բան, Դավիթն ասում կարելի է այստեղ այս մասը այսպես անել, այնպես անել, ես նրան եմ ասում, եւ արդյունքը մի հայտարարի գալիս ենք եւ ստացվում է այսպես, շատ լավ, Դավիթին էլ լսենք, հա, ես բարագայում, ես դեպքում ինչպես է ստացվում, Դավիթ ջան,
Վերջնական որոշման Վերջնական որոշումը արդյոք քննադատություն առողջ է ուրեմն տան պայմաններում միանշանակ ամենակարևոր բանը լավ երաժիշտ լավ երգիչ դառնալու համար պետք է միշտ լսել լավ ավելի բարձր մակարդակի երաժիշտների համաշխարային մասշտաբով անգամ այս պարագայում եթե երգում ենք հայկական երգերաշտություն մեր ավակ սերունդի պետք է շատ լսենք որպեսզի շատ բաներ սովորենք իսկ ընդհանուր առմամբ մենք կարծում եմ որ Աստված որոշակի այն ճաշակը տվել է որ կարողանանք հասկանալ վերջնական թե որն է ավելի լավ եթե ինչ որ միտեղ էլի ինչ որ բաներ բաց չեն լինում մեր համար, մենք հարցնում ենք էլի մեր ավակ սերունդի լավ երաժիշտներին, որոնք մեզ կարան լավ խորհուրդներ տան, սիրով ընդունենք եւ այդպես շարունակ։ Շատ լավ, հրաշալի։ Երաժշտական ճաշակի ու ընտրությունների մասին դեռևս 1 ժամ ունենք ուղի խոսելու եւ քննարկելու, այնպես որ ես առաջարկում եմ, քանի որ մեր կյանքում մի բան հենց այս պահին պակասում է եւ այդ բանը յուրաքանչյուր նորմալ մարդու մոտ հենց Instagram-ն է, հենց հիմա միանանք Instagram-յան ուղիղ եթերին, որպես Instagram-ցիներն էլ ոչինչ բաց չթողնեն ու միանգամից ձեր կատարումով, հա, երևի թե կշարունակեն։ Ռաֆայել Սահակյանը գործիքային կատարմամբ կներկայան։ Շատ լավ, հիմա կմիանանք Instagram-ին, որից հետո արդեն կլսենք Ռաֆայել Սահակյանի Սահակյանի գործիքային կատարումը։ Morning Jan, Morning Jan, համով հոտո Morning Jan, ձեզ համար է Հայեր Ջան։ Welcome to the radio Jan։ Են Ռաֆայել Սահակյանի գեղեցիկ կատարումներից մեկը։
Bravo, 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 Rafael ջան, իրոք այս ստեղծագործությունը ես կլարնետի կատարումով չէի լսել առաջին անգամ, շատ գեղեցիկ էր, շատ հուզիչ ինչ որ միտեղ այսպես տարավ հիշողություններ գիրքը, բրավո, շատ, նաև թույլ տուր ընթերցեմ մեկնաբանությունները, Մարիամ Մանուկյանը ողջունում է հենց քեզ, Ռաֆայել ջան, Լուսի Զաքարյան Կալաջյանը ջից ասում են բրավո, Սոնա Չերկեզյանը շատ հրաշալի ես լավ ես նվագում, բրավոներ, ուղղակի խոսքեր չկան, հալալա, բրավո, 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 բրավո. Բրավո, Ռաֆո ջան, բրավո։ Այո, ուրիշ խոսքեր դժվար է ասել, որովհետև ես երբ որ նվագում եմ, ես ու Արփինն եմ։ Այո, պարզապես կլանված վայելում ենք երաժշտությունը, հիանալի է, շատ շնորհակալություն։ Այո, ասեմ, որ ստեղծագործությունը իմը չի, Տիգրան Մասուրյանինն է։ Ասեմ, որ նա գրվել է, ուրեմն գրվել է մեր մանկության տանգո ֆիլմ կա, բոլորս կողմից սիրված։ Այդ ֆիլմի համար ինձ թվում է բոլորս ենք սիրում այդ ֆիլմը, եւ այդ ամենը ճիշտ դուրս գալով, այդ ամեն ինչը ճիշտ ասած շատ սիրելով, որոշեցի, որ պետք է նվագենք այս գործը։ Այնպես որ Ռաֆայել ջան, այսպես փոքրիկ ցանկություն, եւ ես որպես ունկնդիր Մասուրյանական ստեղծագործությունները շատ հրաշալի կարելի է մատուցել, այնպես որ կսպասենք, եթե ստացվի այնպես, որ այդ ստեղծագործությունները տեղ գտնեն քո ձայնադարանում, այսպես մենք սիրով կսպասենք։ Այո, ուղիղ հարցնենք, կա՞ էլի կատարել Մասուրյանական, որը կարող ենք վայելել։ Մեծ ցանկություն կա, ճիշտ ասած, նախ ասեմ, որ Տիգրան Մասուրյանը իմ ամենասիրած սիրելի կոմպոզիտորներից մեկն է, եւ կարելի ասել, որ հիմա կենթանություն ունեցող կենթանի լեգենդ է, մեր կողքին ապրում, ինձ թվում է պետք է գնահատենք ու իր կատարումները շատ նվագենք։ Երևի կլինի այս տարվա մեջ, փորձենք մի ինչ-որ գեղեցիկ կատարում մեր ժողովրդին հրամցնել։ Իսկ մենք սիրով կսպասենք այդ կատարումներին։ Մերսի շատ, շնորհակալություն։ Շնորհակալություն նաև քեզ, Ռաֆայել ջան, դե ինչ մենք մեր ինստագրամցիներին չողջունեցինք, ողջույն նաև, այո, այո, նրանց ասել ողջույն, բարի լույս, սիրելի ինստագրամցիներ, ուղիղ եթերը սկսված է, ես հատուկ ինստագրամցիների համար եւս մեկ անգամ նշեմ, որ տաղավարում է երգիչ Դավիթը Թուջարյան եւ տաղանդավոր նվագախումբը, որի անդամներ Լևոնը Թուջարյան, այո, ստեղնաշարային գործիքներ, Կորյունը Հայապետյան, նույնպես ստեղնաշարային գործիքներ, կլարնետ Ռաֆայել Սահակյան, դուք հենց նոր վայելեցիք նրա գեղեցիկ կատարումներից մեկը, Դոլ Ջոնի Հովանիսյան եւ հարվածային գործիքներ Սամվել Խաչատրյան, այս տաղանդավոր տղաներն են այսօր մեր տաղավարում, եւ հենց այս տղաների շնորհիվ է, որ մեր դրամատրությունը հիմա շատ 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 բարձր է, շատ բարձր է։ Դավիթ, մեր հետևորդներից Կարեն Ղազարյան մի քանի րոպե առաջ խնդրել էր, եթե հնարավոր է Բղդոյի Մեխակներ երգը հնչի, եւ հիմա գուցե ասեք, հնարավոր է արդյոք եթերի ընթացքում հնչեցնել այս երգը։ Ընթացքում հնարավոր է, հիանալի։ Նաև ունենք Վույաման աման, Վույաման այսպիսի ցանկություն էլ կա, ամեն դեպքում փորձենք, եթե ընթացքում, դե ինչ, շարժվում ենք առաջ, եւ ինչ ենք վայելելու հիմա։ Ռաֆոն ասում է դրան օտաները չունեն։ Շատ լավ, Վույաման ամանը մի ուրիշ անգամ։ Ինչ ենք վայելելու հիմա։ Չէ, մեծ սիրով, խնդիր չկա։ Հիմա փոքրինչ ուրախ դրամատրություն փոխանցենք նորից մեր ռադիո լսողներին։ Երկնքից աստղեր կբերեմ մեր շատ սիրելի Լուսաօքի Արամ Ասադյանի երգերից, հա, մենք տենց իրան փորձել ենք ներկայացնենք մեր ձևով։ Գնացինք, լսում ենք, վայելում ենք, գնացինք։ Ձախել ես դու սիրուն աղջի, մենակ մի մնա, արի ներեգություն ենք խնդրում մենք, ներեգություն ենք խնդրում։ Ծաղկել ես դու սիրուն աղջիկ, մենակ մի մնա, արի մոտի, փայլում ես դու, փայլում եմ ես, դե արի ասեմ, սիրում եմ քեզ։ Ծաղկել ես դու սիրուն աղջիկ, մենակ մի մնա, արի մոտի, փայլում ես դու, փայլում եմ ես, դե արի ասեմ, սիրում եմ քեզ։ Ասամ այ
առաջին, էլ մեկ են սիրում քո նայվածքին, եկել ես դու հրեշտակի պես, սախսը մայլում եմ կեզանով ես, մենա ինձ է սեր առաջին, էլ մեկ են սիրում քո նայվածքին. Երկակից ասկեր դեպել եմ, կեզան ու շան ուշ կսիրեմ, թող շուրտ էր են թամ պուրեմ, ես քո գիշեր վայրուն եմ. Երկակից ասկեր դեպել եմ, կեզան ու շան ուշ կսիրեմ, թող շուրտ էր են թամ պուրեմ, ես քո գիշեր վայրուն եմ. Շնորհակալություն քեզ Դավիթ ջան, շնորհակալություն, իսկ մենք հիշեցնենք, որ FM 105.2 հաճախականությամբ շարունակվում է Morning Jan-ը, շարունակվում է բարձր տրամադրություն հաղորդել ձեզ, մեզ բոլորիս, ովքեր որ մեզ լսում են հիմա։ Շարունակվում է ողջունների մեկտաբանությունների շարքը, ողջունում ենք նաև մեր հետևորդներին ու կնդիրներին, ես վստահ եմ հիմա, ովքեր որ ղեկին են, գնում են աշխատանքի կամ երեխաներին տանում են դասի, հաստատ լավագույն տարբերակն է օրվա սկիզբը ազդարարելու, չէ՞ մոս, համաձայն ես։ Այո, այո, այո։ Հաստատ ղեկին մի քիչ էլ պարում են, զգուշ եղեք, բայց ինչու ոչ պարեք, որովհետև այո, ղեկին պարելը, բայց վտանգավոր է։ Վտանգավոր է, բայց այսպես հետև կարելի է պարել։ Ոտքերով չէ, որովհետև ոտքերով հաստատ չէ, ես վարորդ եմ, հասկանում եմ։ Գոնե ձերքերով էլ չէ, այս պարագայը մեզ դեպքում այսպես պետք է ինչ-որ մի բան պարել, ամեն դեպքում չպարել այս երաշխությունների ներքո հնարավոր չէ, այնպես որ ձեզ մաղթում ենք հրաշալի տրամադրություն եւ շարժվելով առաջ։ Ինչ ենք վայելել։ Մենք Շերամի երգերից երգենք, ու հետո նորից ուրախ։ Շատ լավ։ Լսենք մեծ սիրով։ Make me come, ooh, ha-la-le-le.
սուլուր մենակ էր թաս ինչ ասեն, ուր ես գնում բուն իմ հեշտակ նազենած։ Ախո սուլուր մենակ էր թաս ինչ ասեն, ուր ես գնում բուն իմ հեշտակ նազենած։ Ես անհամբեր ճանապարհիդ կսպասեմ, ես անհամբեր ճանապարհիդ կսպասեմ, ու ասում ես հազար տեսակ նազենած, նազենած, ինձ տեսնելիս փախչում ես յակ վազելված, վազելված, ու ասում ես հազար տեսակ նազենած, նազենած, ինձ տեսնելիս փախչում ես յակ վազելված, սիրում երկուտա։ Դու մի ասես երկրուսի չած լուսահաշո, հողած ինչ ես, որ չես սիրում երկուտա։ Վարկարուն է նոր է բացվել վարդախան, Վարկարուն է նոր է բացվել վարդախան, պարտես կերթած ունիմ հեշտակ նազենած, նազենած, դու պարտես իսիս մոտ կահի վազելած, վազելած, պարտես կերթած ունիմ հեշտակ նազենած, նազենած, դու պարտես իսիս մոտ կահի վազելած, վազելած։
տարազե, հասակիդ լավ կսազե, հակածը նուրբ տարազե, հասակիդ լավ կսազե, քեզ հետ ասել խոսելը, եւ ցավը եւ մուրազե, քեզ հետ ասել խոսելը երկողները, նվագողները եւ մի քիչ երկու օկի լսող, երկուսու կես, որտեղ ես կեսից մտա։ Դե ողջունում եմ։ Ողջույն Արմեն Տադևոսյան։ Բարի լույս բոլորին, ողջունում եմ Դավիթ ջան քեզ եւ իհարկե տղաներին բոլորին ողջունում։ Բոլորը այստեղ եղել եք, այսպես ոլ մենք մերոցով հիմա հավաքվել ենք էլի երտական անգամ։ Այն որ այն որ ասացի էլի կգանք։ Ահա, դա։ Բայց Դավ ջան, փաստորեն եկար, բայց մարդ բերեցիր մեր վրա, էլի այն անգամ մենակ իր։ Լավ իմաստով։ Լավ իմաստով։ Որովհետև ես ուզում եմ ասել, որ բոլորին շատ հարգում եմ, բոլորին շատ սիրում եմ այս տղաներին, Դավ ջան, դե իհարկե քեզ եւ շատ ուրախ ենք, որ այսօր այս մեր մոտ մի քիչ գիտես, ես ուզում եմ ասել, որ որոշակերպով տոնական օր է, որովհետև երեք մենք այստեղ բոլորս նշում ենք 1 տարին, Morning Johnny 1 տարին մեր հաղորդման։ Հա, քեֆ ուրախություն է։ 7-7 գիշեր այդ դրա։ Այո, հա, դրա համար այսօր կարծես թե շատ լավ։ Մենք սմայլնիկներով շնորհավորել ենք ձեզ արդեն։ Եվ մենք արդեն հա շատ լավ գիտենք։ Այո։
Եվ իհարկե շնորհակալություն ենք հայտնում կատարման համար, որտեվ մեկնաբանությունները շատ էին, բրավոները շատ էին, շատ շնորհակալություն, ձայնը տանսպար, այս Դավիթ ջան, ուղղակի խոսքեր չկան այն կատարումների, որոնք որ դու կատարում ես, որոնք որ նվիրում ես մեր ռադիոլսողներին, մեր ունկնդիրներին։ Ես պարզապես իհարկե Դավիթին միշտ լսելով, իհարկե հրաշալի երգիչ, տաղանդավոր ու, բայց հիշում եմ, երբ որ Դավիթը մեր հյուրն էր այստեղ նստած էր, շատ մի տեսակ կաշկանված, տխուր, որտեվ չէր երգում։ Այ այս է պետք, որովհետև այս այ ուրիշը պետք է, այ հզորությունը, տաղանդ, այս էներգիայը ավելանում էլի կամաց-կամաց։ Մենք քեզանից խլում ենք էներգիա։ Հետո ասեմ Արմեն ջան, մի բան էլ, ուրեմն լավ երգելու համար լավ երաժիշտներ են հարկավոր։ Ահա, այս պարագայում կարծում եմ բոլորդ էլ ձեր բնակավարում ինչ որ մի բան, ինչ շնորհք որ դուք ունեք ամեն մեկդ, այն բնակավարում, ովքեր որ ձեր կողքն են, պետքա նրանք էլ լինեն պրոֆեսիոնալներ, որպեսզի կարողանաք դուք ձեր շնորհքը ճիշտ հրամցնեք, ճիշտ մատուցեք։ Այս պարագայում, եթե երաժիշտները լավն են, մանավանդ այս տեսակի, այս կարգի երաժիշտները, ես ավելի վստահ եմ երգում, եւ շնորհակալություն նաեւ բոլոր արձագանքների համար։ Ես իդեպ լիովին քեզ հետ համաձայն եմ, որովհետեւ ես մեկ անգամ ուզում եմ ասել, որ բոլոր տղաները արդեն եղել են մեր տաղավարում եւ ուկնդրել ենք, տեսել ենք այս ամենը, եւ իրոք պրոֆեսիոնալ են, բարձր, այսպես իրենց գործի մեծ վարպետներ բոլորը։ Ձեզ եւս մեկ անգամ սրտանց ողջունում եմ, հենց կխոսանք իհարկե առանձին-առանձին, բայց կարծում եմ որ ողջուններ նաեւ ձեզ հարազատ Սոնիա Գալեչյանի կողմից, Դավիթ ջան։ Դա բայց մի տեսակ կաշկանդվեցիր, ինչի՞ որ այդ ողջունում։ Սիրելի Զոնքանչի կողմից։ Համ ուրախացա, համ վախեցա։ Վախեցա։ Դե ինչ, ողջունները շատ են, Կարեն։ Շատ լավն է իմ Զոքանչը։ Բրավո, այ տեսնում եք։ Դե եկեք ողջունենք միաձուլ։ Այո, ողջունենք։ Սոնյա Գալեչյան ջան, շատ շնորհակալություն։ Բայց դու ո՞նց գտար ինձ։ Այտենց են, Զոքաչները միշտ փեսաներին գտնում են, այդ նորմալ է, Դավ ջան։ Ամփույժներս, բարևներս։ Իսկ առասարակ կա ինչ որ երկ առանձին Զոքաչին նվիրված, թե դեռ ոչ։ Զոքաչի նվիրված, մյուս անգամ որ կանք, պարապեմ հանգարց սխալ չանեմ։ Բանը չլինի։ Ընտիր։ Դրա համար էր վախեցած էլի Պաստորին, ասի, որտեվ էլ է երկ չունեմ։ Եփա լինելու Դավիթ երկը, այդը մո չկա երկը։ Շատ լավ, դե ես կարծում եմ եւս մի հրաշալի այս բան կատարում կլսենք եւ կշարունակենք զրուցել։ Երաշտական խումբը գեղեցիկ, իրենց ուրախ պարային տրամադրությունով մի բան տղեկ ջան նվագեք, որ մեր ժողովուրդը պար են, էլի։ Մեր ժողովուրդը այսպես թե այնպես պարում են, ասեմ քեզ, ու առհասարակ Radio Jan USA-ի հետ մշտապես հիմա կպարենք Միացյալ Նահանգներից, Բելգիայից, Ռուսաստանից, ամենուրեք մեզ հետևում են, այո, աշխարհով մեկ։ Այնպես որ որտեղ աշխարհում տեսնում եք հայով պարում է, ուրեմն այդ բանը լսում է Radio Jan USA, Morning Jan։ Դե ինչ, վայելում ենք գեղեցիկ կատարում նվագախմբի կողմից արդեն։ Thank you.
Ռաֆոն, Ռաֆոն comment
Որովհետև ասենք էս պարագայում այն հզոր էր, հզոր էր, ես Դավիթը իհարկե այսպես էլի շատ երկար էր, բայց քանի րոպե, մոտավորապես մի 15 րոպեի ծավալ, ռեկորդը եղել 27 րոպե։ Այո, մենք ռեկորդ ունենք այսօր։ Ես ասում եմ ձեզ բրավո, իրոք տղաներ, Դավ ջան, բրավո ձեզ բոլորին, որովհետև իրոք հրաշք։ Բրավո, որովհետև ես հենց մեզ չեմ ասում, որ երբ որ կողքին իմ հետևում նստած լավ երաժիշտներ կան, ես ինձ վստահ եմ զգում։ Ես ուղղակի մի բան գիտեմ, որ տվյալ պարագա բոլորի մասին է խոսքը, բայց ես ուզում եմ առանձնացնեմ իհարկե Ռաֆայելին եւ Ջոնին, հա, Ռաֆայել Ջոնին, հա, ովքեր ինձ ուզում էլ մարզադար, այսպես ոչ միտեղ պետք չի գնալ, որովհետեւ առնվազն այս ձեր համերգներից հետո մինիմում մի 5 կիլոն հիարում եք դուք, որովհետեւ այդքան էներգիա ծախսել Ջոնիկի թեվը նա նիհարում Ռաֆոյի մատերը առաջ է տարիների ընթացքում տեսա։ Այո, իրականում բրավո, որովհետև այն էներգետիկան, որ կար, այն էներգետիկան, որը փոխանցում էիք մեզ, մեր ռադիո լսողների, իրոք ֆանտաստիկ էր եւ բառեր չկան, որոնք կարող են նկարագրել հիմա այն ամենը, ինչ որ դուք մատուցեցիք մեզ։ Այո, եւ միակ երևի թե ճշգրիտ բառը, որ կարող են մե փոխանցել, դա մեր մեկնաբանություններն են, բոլորը գրում են բրավո, այո, ես չեմ կարող չասել, որ այսօր եզակի եթերներից է, երբ թիվը տարբերվում է դիտողների, շատ-շատ են այսօր, սովորականից իհարկե, Ալիսա Անանյան ասում է, բրավո Ջանյան է, ճիշտ գրում են, բրավո Արտակը Մկրճյան, Մերլին Իսկանդարյան, բոլորը գրում են պարզապես բրավո։ Շատ-շատ-շատ շնորհակալ ենք, իրոք շնորհակալ ենք ձեզանից, բոլորիցդ, ու ճիշտն ասած ասեմ, ավելացնեմ մի բան էլ, հիմա ընկերս Ամերիկայում էսա պետքա գա մոտակա օրերս, մյուս ամսվա մեջ երևի առաջաստված հարսանիքը պիտի լինի իրա, անընդհատ հարցնում էր ինձ Դավ, այդ երաշտախումբը բան մա, շատ նենց հուզված է էլի, ուզում ա որ լավ լինի, ասում եմ հանգիստ տեղի, հեսա կտեսնես շուտով ու հենց հիմա ասենք երևի ինքը արդեն կարողա քնած ա, դեռ չի արթնացել քնից, կամ էլ չեմ հասկանում, թե չէ կարծեք։ Ես առաջարկում եմ դիմել անունը ընկերոջը Աշոտի, Աշոտ ջան, հիմա միգուցե Աշոտը լսի, Աշոտ դիգձե, Աշոտ ջան, ես օրինակ խնդրում եմ, եթե այս պահին դիտում ես մեզ, իսկ ինձ թվում է դիտում ես, կգրեմ կոմենտ գրես, որ թե որքան հզոր ու իրոք ամեն ինչ ընտիր անցնելու։ Ես ասեմ ավելին, ես էի ուզում երկրորդ անգամ ամուսնանալ արդեն այս ամենից։ Կարանք մի հատ տենց փորձ անենք, պրոստե հավեսը դանես մոս։ Չէ, լավ, կապ չգիտե։ Ես դեռ տուն պետք է հասնեմ, Դավ ջան։ Դե մոսը հաշվառնելով, որ այսպես շատ երկար չի, այսպես ամուսնացած տվյալ պարագայում, քան ես, դրա համար իմ դեպքում կարող եմ փորձել։ Ամենի դեպքում կարող ենք փորձել։ Ես երկարատև այի մոտ ոչինչ կարանք փորձենք, այն դեպքում իրոք բրավո, տղեր։ Անկեղծ, այո, այս ծափարությունները։ Շատ շնորհակալություն, շատ շնորհակալ։ Եվ կարծում եմ արդեն ժամանակն է, որպեսզի մենք եւս մի հրաշալի կատարում լսենք ձեր կողմից եւ իհարկե շարժենք առաջ, որովհետեւ այսօր իրոք պարզապես ուզում ես լսել եւ հիանալ։ Այո։ Եվ ինչ ենք լսելու հիմա։ Մամջան, մամջան, մեր Գյումրվա երգը հայտնի որ կա։ Կարծում եմ հետաքրքիր կլինի։ Չէ, այսքան տաշի տուշից հետո մի քիչ հանգիստ։ Ձեր մատուցման փաստաթ։ Շատ շնորհակալ եմ։
ուշեքը պատուհանի տակին կանգնած պրպլակը շուշեքը ինչի սեպենք չէ որ մերսեն պարավնանը աշեքը ինչի սեպենք չէ որ մերսեն պարավնանը աշեքը Սաուրա սոնիկա Մարդի չտաս թե չէ դարդեն Հելրիկը օնիկը Մարդի չտաս թե չէ դարդեն Հելրիկը օնիկը Իմ սիրուն Սուսանին թաղցրին տարա Կանաչ պապետան սալացավ կայարա Իմ սիրուն սիրունին թաղցրին տարա Այ ախպեր պապետից ուրել ոչ գնաց Իմ սիրուն Սուսանին նորից ետ վերեց Պապետից ուրել որ գնաց Իմ սիրուն Սուսանին նորից ետ բերեց Օ գյուզալյա Թե որ
Սիրար չունեմ ես, սարերի մարան ես իմ նանայաշ, թե որ անեմ կեզ, էլ դար չունեմ ես, սարերի մարան ես օգյոզայաշ. Շնորհակալություն։ Զոր, բրավո։ Եվ ես մեկ անգամ ասում եմ շնորհակալություն, որտեղ իրոք շատ հրաշալի էր եւ մեզ պարզապես մնաց որպեսի ներկայացնենք մեր այսօրվա մեր հրաշալի երաժիշտներին եւ կարծում եմ այս բարձր տրամադրության բարձր նոտայով եւ եզրափակենք այսօրվա մեր թողարկումը։ Ավանդական ձևով իհարկե երաժշտության ներքո ենք ներկայացնում եւ այսպես գնացինք։ Տեղնաշարային գործիքներ Լևոն Թուջարյան։ Լևոն Թուջարյան ջան, Տեղնաշարային գործիքներ Կորյուն Հայրապետյան։ Կլարնետ Ռաֆայել Սահակյան, Կլարնետ Ռաֆայել Սահակյան, Ռաֆայել Սահակյան ջան, քեզ տեսնենք։ Հովանիսյան ջան, միան վաղ պետությունը ցույց տուր տեսնենք։ Հարվածային գործիքներ Սամվել Խաչատրյան։ Եվ իհարկե Դավիթ Թուջարյան։ Ծափարենք ես մեկ անգամ մեր երաժիշտների երաժշտախմբի։ Ո, բրավո, որը հատուկ ձեզ համար ժողովրդական գնացի։ Մարան Անուշյա, չունեմ ջան, չունեմ հանգիստ քուն դադար, քեզ տեսել մոլորվել, սիրտս տեղից կլորվել, հագիր խաս ու ատլաս, շուրթերը տալ դու շտ խալ, հոնքերդ կամար կամար, յարո ջան, Անուշ սիրույա, մարար մարար արալեց, սևուկ սիրույա,
ալալե անուշ սիրունյա մարա մարա ալալե քեզ տանողին հալալե անուշ սիրունյա ջան